Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, մեր մոտ պահածո պատրաստելու սեզոնը բացված է։ Ճիշտ է, ես մի քիչ ուշացել եմ, բայց սկսում եմ դեղձից։ Այսօր դեղձ եմ գնել խանութից և քանի որ կիրակի օր է, որոշեցի պատրաստել։ Հասցնեմ, որ արդեն աշխատանքային օրերին չեմ կարող։ Իմիջայլոց արտաքինից շատ լավ, խոշոր դեղձ է, ես կջոկեմ, ամենամեծերը կառանձնացնեմ, որպեսզի չիր պատրաստեմ, իսկ մնացածը կպատրաստեմ կամպոտ։ Ժողովուրդ, օգտագործելով դեղձ կլավացնեք ձեր մարսողական համակարգի աշխատանքը, օգուտ է տալիս մարսողությանը, օգնում է, ավելի հեշտ է կատարվում մարսողությունը, վերացնում է այրոցը, փորկապությունը, ժողովուրդ, այնտեղ, որտեղ, որ պետք է դեղձը լվանակ, մի թեյ գտալ սոդա ավելացրեք, իմ համար սա համարյա թե նորություն է, դեղձը ինչ ջրի մեջ, որ պետք է լվանակ, այդ ջրի մեջ ավելացնում եք սոդա և նոր դեղձը լցնում եք այդ ջրի մեջ, ու շատ հեշտությամբ վրայի այն թեփուկները շատ հեշտությամբ մաքրվում են, ջրի մեջ լուծում եմ ու դեղձը լցնում եմ այդ ջրի մեջ։ Հիմա կտեսնեք ինչ հեշտությամբ կլվանամ այն։ Ժողովուրդ, ահա դեղձը առանց լվանալ վիճակում, լցնում ենք ջրի մեջ ու թողնում ենք, որ այն մի քիչ մնա ջրի մեջ, սոդայա ջրի մեջ ու սկսում ենք լվանալ։ Շատ հեշտ մաքրվում են թեփուկները ու սիրուն գույն է ստանում այն, այսինքն բացվում է իր իսկական գույնը, ահա տեսեք։ Կարմրաթուշ, սիրուն դեղց, ինձ թվում է սրա սոկը կամ պոտը, հյութը մի քիչ այնքան էլ բազգույն չի ունենալու, հենց դրա համար եմ պատրաստում, ճիշտ ասած մենք բոլորս մուկ կամ պոտներն ենք սիրում, դեղց ծիրան այդքան էլ չենք սիրում, որովհետև սոկը դեղնավուն է, բայց ինձ թվում է այս դեղցը շատ լավնա, կարմրաթուշա ու սոկն էլ հյութն էլ գունավոր կստացվի։ Հիմա պատրաստենք, կտեսնենք։ Ժողովուրդ, ոնց արդեն ասեցի, մենք բազգույնի կամպոտները չենք սիրում, այս դեղձն էլ հիմնականում փակում ենք հատիկի համար, ուզում ի կորիզն առանց հանելու փակեմ, բայց քանի որ կորիզով մի քիչ շատ ենք եռացնում, որոշեցի, որ ժամանակս քիչ է, արդեն այս ամուտը կնգնի, դեռ շատ գործ ունեմ, որպեսի մի քիչ քիչ բանկում եռացնեմ, ավելի լավ է արագարակ կիսեմ ու կորիզը հանեմ։ Ես էլ որ հեշտ այսպես կեսից կես վմա ու հեշտությամբ կարողանում ենք կորիզը հանենք, ասում ենք պճղիլ, հենց վեր պճղվող դեղծա։ Իսկ եթե որոշեք, որ առանց կորիզը հեռացնելու պիտի փակեք, այ այսպես մի երկու տեղից կտրված քարեք ու այդպես լցրեք բանկեքի մեջ ու արդեն ոնց որ հարկավոր, ոնց որ պետքա պատրաստեք շաքարավազ, ջուր ու փակեք, այդ էլ կտրվածքներն էլ անում ենք նրա համար, որ շաքարավազը հավասարաչափ տարածվի դեղցի հատիկի մեջ ու կլեպը չառանձնանա, այդպես հավասար լավ հատիկ է ստացվում։ Եղանակն էլ վատն է, չնայած դա չի խանգարի մեր աշխատանքին, մեկ էլ ծածկի տակ կանենք մնացած գործը։ Որոշեցի մի անգամից բոլորը մաքրեմ, նոր բերեմ մի կողմից, սկսեմ կամպոտը պատրաստել, լցնել տարաների մեջ, երկու տեղ փչացած տեղ կա, իհարկե հեռացնում ենք ու հացս էրվեց։ Ժողովուրդ, տեսել հացս,
Miki ciușanai că varvești, la va hișeți. Tineg micom, cam te numere hec nu zmen dacă ați spus nici da mute. Jur, cam banche, Silvanu, mem, am hișum. Ieri hajamanac, mai ridică spahat o patrastelus de giurci carmeștacan. Parta de ir zerkov grumei. Մեծ աղբյուր են կասեմ, նա որի աղբյուրը դա էր, այն ժամանակ տեղից էին բոլորն էլ, սաղ նավուրը տեղից էր ջուր տանում համարյա։ Մեր թաղամասը, որ հաստատ տեղից էր տանում, էլ կժերով, էլ վեդրոներով, այսպես տարաներ էլ չկար գոնե, ոնց որ բաչոնք եկնենք ասեմ, որ մարդիկ խշտությամբ կարան ջուր տանեն վեդրոներով, լրթ-լրթալով, այսպես ասած լափու-լափու անելով ջուրային գրում, որ կամպոտ փակեն, դուք պատկերացնում եք ինչքան էին ջուր գրում։ Մեքենաներ էլ այդքան չկար, դե որ մեքենաներով բերեն։ Հիմա այդտեղ ջուրը օգտագործում եմ, չնայած նա որ հիմա էլ մշտական չի, բայց գոնե ժամանակն ին փոխվել է ու բակեր են դրել, գոնե մի ժամ եկած վաղ այդ բակերը լցնում են ու հետո կարողանում օգտագործել։ Այսպես որ փրփուրը մի բանկից մյուսը լցրեցի, հիշեցի, որ այդ այդ ջուրը շատ սուղ էր, շատ քիչ էին օգտագործում, մեկից մեկ լցնում էին, որ կարան հերիքացնեն, գոնե փակոցին, եթե ամենակ փակոցը, բա լողացնել, բա լված, սա խնդիր էր։ Հիմա գնալով ժամանակները փոխվում է, ամեն ինչ է շտանում է, բայց էլի բողոքողը մնում է բողոքիլիս։ Արդեն տարաներս լվացած, դեղցս մաքրած, հիմա լցնեմ տարաների մեջ ու զակարդեմ։ Այս սոկը փակում ենք հիմնականում հատիկի համար, որ հատիկը հանենք, երեխաները ուտեն, դրա համար հատիկը մի քիչ շատ կլցնենք։ Հիմա լցնենք շաքարավազը ու արդեն ջուր լցնենք, դնենք կրակին։ Ես միշտ երեխա ժամանակից հիշում եմ, որ մայրիկս 3 լիտրանոց տարաններին ավելացնում է 2 տաշովի բաժակ շաքարավազ։ Ընդհանրապես քիչ քաղցր սիրողների մոտ, որ բացում ենք այս կամպոտը, ասում են, որ շատ քաղցր է, բայց մենք սովորենք այս չափերին ու մեզ հիմա շատ լավ է։ Համ էլ քանի պես օգաճարվում լցնենք, ծմերը քաղցր կլի ջուրն էլ հուկա կավելացնենք, կխմենք։ Ես մեկ, ես էլ 2, եռացնելու եմ 4 վեդրանոց կուբի մեջ, 40 լիտրանոց կուբի մեջ, արդեն վրեն եմ դրել, ջուրը գոր կլինի, սրանց վրա էլ ջուր ավելացնենք ու եռացնենք։ Մի ժամանակ, այն ժամանակ, որ ամուսնուս տատիկը դեռ կար, ինչ որ մի բան ճաշ պատրաստելուց կամ զակատանելուց պարտադիր իր գալի նստում էր, մոտը ու նայում էր, ու որ մոտը ինչ որ մեկը գործիք նայում, իհարկե ամեն ինչ թարս է ստացվում, չէ, այս գրիշկեք պաչկից հանը մի ու բանկեքի վրա շարեմ, ասում էր, Վերթի ջան, ջրով լվեն օր, ով գիտա քանի հոգու ծեռով է անցկցել, մի ջուրը քաշեցի հանեցի նոր դրի վրեն։ Հիմա դնենք փեչին։ Ստուգենք, ջուրը շատ տաք չլինի ու տարանին տեղափոխենք ջրի մեջ։
Mă, nu-i cireală în pe la Nico. E mi trătă. Bă, ce mi-e bani? Chiar zic? Mă, ce nu merg. Երևը մա չէ ջուրը, ջուրը պետք է հասնի բանկեքի այս հավաքվող մասին։ Կոպա, կոման ու պեջը թեժացնում։ Արդեն կտկտում է, ովքեր որ պահածո են պատրաստել այսպիսի մեծ կացայով, կուբով, այսպես ասաց, հենց սկսում է կտկտալ, ուրեմն մի քանի րոպեից կսկսի եռալ։ Համարյա եռում է, եռացնելու եմ 20 րոպե, որովհետև կորիզը հանած վիճակում եմ եփում կամպոտը, ինչպես արդեն տեսակ, իսկ եթե կորիզով եք եփում 30-ից 40 րոպե ապահովության համար, որպեսզի չթրչի։ Արդեն 5 րոպեից րոպե կպահեմ ու գնացինք։ Մի անգամ հիշում եմ մայրիկս հենց կոմպոտ փակելուց հետո վերցնում էր տարանին ու թափահարում էր, որ շաքարավազը հալի։ Երևի լավ չէր փակվել ձեռքի մեջ։ Բացվել, թե կոտրվել չեմ հիշում կոնկրետ ու ամբողջ ձեռքի երեսով, թևով, ամբողջությամբ վառել։ Հիմա ոչ մի անգամ չեմ թափարում, ժողովուրդ, փակեցեք, կողքի թեքեք, դրեք, այսպես ու որոշ ժամանակ հետո ուղղակի տարան մի քիչ պտտեք ու վերջ, մի անգամ պտտել է հերիքա, որ նրա շաքարավազն ամբողջությամբ հալվի։ Ահա եւ վերջ, սիրելի հետևորդներ, պատրաստ է ձմեռվա եւս մեկ օրվա պաշար, մեր դեղցի կամպոտները պատրաստ են, կարծում եմ ինչ-որ բանով օգտակար եղա ձեզ, ինչ ասեմ, պատրաստելուց հետո կարող եք հաստ ծածկոցով ծածկել, որպեսի համերն իրարով անցնեն, դե ինչ, բարի ախորժակ եւ մնացեք բարով։